Ապրես, Կայծակ։ Մի անհանգստացիր, Կայծակ, հակահրդեհային ճառագայթս ցանկացած կրակ կմարի։ Ապրես, Լանթերման։ Մոլորակում անտառային հրդեհը կանխվեց։ Շնորհակալ եմ, Մարշա Սթարֆայրը։ Պարզապես պաշտպանում եմ գալակտիկան։ Վեներայի Վորտեքս, իմ արտակարգ արձագանքման համակարգը հայտնում է, որ Կալիֆոռնիայի Սանի Թաուն քաղաքում անտառային հրդեհ է բռնկվել։ Պատյանիցդ կրակ բացիր, Կայծակ, պետք է օգնենք մարդկանց։ Դեպի Սատուրն ապա։ Լանթերման, սպասիր։ Երկիրը հինգերորդ դասի մոլորակ է։ Պետք է չտարբերվես մյուսներից։ Հասկացա, Մարշա։ Ակտիվացրու քողարկիչ ճառագայթը։ Հանճարեղ է, ստանձնիր առաջին արձագանքող լարի դերը։ Դեպի Սատուրն, ապա աստղերը։ Ողջույն, Վինին է։ Ողջույն, Վինի, պատրաստվում ենք էվակուացիայի։ Արտակարգ իրավիճակի պլանը մոտս է։ Բոլորը հավաքում են կարևոր իրերը։ Ուղիղ կգնանք Մեյն և Էլմ փողոցների անկյուն։ Օհ, բացի Լորենցոյից, նա Սանի Հիլզում է, Նաոմիի հետ։ Սպասիր, Նովա։ Կարծես Սանի Հիլզը նույնպես էվակուացվում է։ Կարող ես ինձ ուղարկել նրա հասցեն։ Եթե չկարողանամ կապվել արտակարգ իրավիճակների համակարգողին, կխնդրեմ ինչ-որ մեկը գնա նրանց տուն։ Շնորհակալություն, Վինի, ինձ տեղյակ պահիր։ Առայժմ։ Նաոմի, լավ է, որ հանգստյան օրերը առանց էլեկտրոնիկայի անցկացրինք։ Ինձ իրոք պետք էր մի քիչ անջատվել։ Դա հեռախոսի մասին էր, ոչ թե կիթառի ուժեղացուցիչի, չէ՞։ Ինչ կարող եմ ասել։ Ուզում եմ ամեն ինչ թեթև ու առանց սթրեսի լինի։ Հա՞։ Բարև քաղաքացիներ, դուք պետք է անհապաղ էվակուացվեք։ Կանար Լեֆլամբե հրդեհը տարածվել է։ Տարածքը չափազանց վտանգավոր է։ Ժամանակ չկա։ Եթե օգտվում եք կյանքը պահպանող ոչ շարժական բժշկական սարքերից, ապա պետք է ուղիղ գնաք մոտակա հիվանդանոց։ Էվակուացիա։ Մենք պետք է հավաքենք մեր բոլոր իրերը։ Նաոմի, կարող ես հավաքել իմ կիթառները։ Ես էլ գրապահարանը կհավաքեմ։ Ժամանակ չկա, վերցրեք ձեր դրամապանակները, հեռախոսները, անձը հաստատող փաստաթղթերը, կարևոր փաստաթղթերը և գուցե նոթբուքները, լիցքավորիչները և փոխնորդ։ Որքան ժամանակ ունենք։ Ժամանակ մի կորցրեք, վերցրեք միայն անհրաժեշտ իրերը և անմիջապես դուրս եկեք։ Այո, միայն անհրաժեշտ իրեր։ Չմոռանանք մեր դեղերի մասին և լուսանկարների ստուփը, դրանք անփոխարինելի են։ Կարող ենք պարզապես վերադառնալ Սանի Օուքս։ Ցավոք ոչ, Սանի Օուքսի տարածքն արդեն էվակուացվել է։ Ամենամոտ էվակուացիայի կենտրոնը Մեյն և Էլմ փողոցների անկյունում է։ Տեղափոխման օգնություն պե՞տք է։ Շնորհակալություն, պետք չէ։ Ապաստարանում պետք է լինի անհրաժեշտ ամեն ինչ, օրինակ՝ սնունդ և հիգիենայի պարագաներ։ Շնորհակալություն։ Պարզապես իմ աշխատանքն եմ անում։ Բարև, Վինս։ Ողջույն, Պաուլինա։ Ուրախ եմ, որ քեզ մոտ ամեն ինչ կարգին է։ Այստեղ եմ գրանցվում։ Ապրես, քույրիկ, որ հիշեցիր դրամապանակիդ քարտը։ Իհարկե։ Լսիր, իսկ դուք ջուր ունե՞ք։ Իհարկե ունենք։ Շնորհակալություն։ Հեյ, Լորենցո, ես այնքան ուրախ եմ, որ ձեզ մոտ ամեն ինչ կարգին է, ընկերս։ Վայ, Վինս, դու ես կազմակերպել։ Ոչ միայն ես, այլ ամբողջ համայնքը։ Մենք ունենք անհրաժեշտ ամեն բան՝ սնունդ, ջուր, բժշկական օգնություն, վերմակներ և զուգարաններ։ Բարև քաղաքացի, ձեր ընկերուհու տունն անվտանգ է, հրդեհը մասամբ մարվել է։ Այո։ Դա հրաշալի նորություն է։ Մենք ստիպված ենք շտապ հեռանալ այնտեղից։ Պետք է անպայման կարևոր իրերը մեկ տեղում պահել, եթե երբևէ անհրաժեշտ լինի կրկին էվակուացվել։ Միշտ լավ է պատրաստ լինել, բայց մինչ այդ կարծում եմ, որ այս մարդկանց կարելի է ուրախացնել։ Հաստատ։ Իմ կիթառը, շնորհակալություն, ընկեր։ Ախ, հիմա կնվագեմ։ Ուժեղացուցիչս մոտս չէ։ Առաջին արձագանքող կրիա։ Օհո! Անտիշ։ Կայծակ, այստեղ էլ անելիք չունենք։ Օրինակ, ո՞վ էր այդ տղան։ Եվս մեկ հաջողված առաքելություն։ Ձեր շնորհիվ ծառայություն մատուցողներն ու համակարգողները հիշում են, որ պետք է կապ պահպանել համոզվելու համար, որ բոլորը անվտանգ տարհանվել են, մնալ տեղեկացված արտակարգ իրավիճակների պատրաստվածության մասին, օգնել նրանց խնամակալության տակ մարդկանց, լինել հանգիստ և տեղեկացված։ Հիշեք, քաղաքացիներ, բոլորս միասին ենք, պատրաստ եղեք այսօր անվտանգ վաղվա համար։ Մինչ նոր հանդիպում, դեպի Սատուրն, ապա աստղերը։